Բարև ձեզ բոլորիդ։ Նորից ես եմ Կասկադում։ Մի քանի օր վերջ երեք հերասայնը գա։ Մեր դեղի, ուրեմն Հայաստանի հողատարածքները հանցնելուց մի երկու օր վեց կարծեմ, Արցախի բլոկադայի սկսելուց 111 կարծեմ օր վեց, Աննա Հակոբյանի հայ ազգի դրամարտոց որպես թասալիկ անպաստանելուց, զրբարդելուց երկու կամ մեկ օր վերջ, երբ արդեն ակնհայտ է, որ այս իշխանությունները դավաճանական արարքով մեկը մյուսին հետո մեր հայրենիքը հանցնում են, ես Կասկադում քայլում էի, երբ տեսա, որ ախրանիկներ են գալիս հենց այնտեղ, և անդրադարձա, որ մեկը ելավ ավտոեն, ոնց որ մաֆիոզ լիներ, մի ցերկը, ուրեմն վիրահատած, անդրադարձա, որ Ալեն Սիմոնյանն է, և իր բնորոշումը տվեցի, ինչպես որ պետք է, ասելով թավաճան, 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 և ԱԱԶ-ի աշխատակիցները ինձ մոտեցան, և բռնեցին, և հետևեցեք դե մեր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը ինչ արեց, ուրեմն ինձ բռնել էին 3 հոգով կամ 2 հոգով, և ազգային ժողովի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը ինձ մոտեցավ, երեսիս թքեց, Հայաստանի ազգային ժողովի նախագահը իր հայրենակցի երեսին թքեց, այլևս այս է գացությունը, այսքան դեգրադացված, ինչպես կսեն Հայաստանում, այսքան սկետնված է մեր հայրենիքի բադիվը, մեր իշխանությունները այնքան լգդիացած են, և դա ուղղակի արդյունք է ժողովրդի ընդհանրապես վախկոտության, և ասպարը պետք է արսեն արդեն ամորցության, այսինքն castrated, որ գսեն անգլերեն, մեր շպախտապար մեր հայ ժողովրդի մեծ մասը և իր վերնախավի մեծ մասը արդեն գրդված, որ գսեն գրդված հավաքականությունը դարձած է, շնորհակալ եմ։